Վերգալեք, պոգեք սեղանից բաժակները, խմենք մեր երեխեքին դատ բարի ճանապարհ մաղթենք։ Կարեն ջան, Հեսա ջան, շատ ուրախ հա, որ դու իմ մեծ աղջիկաս իմ Կարինեիս հետ պսակվեցիր, ցավդ տանը։ Ես քրդմել էր ապեր, բա այն թևի տակի բաներից չես սկսում ճակատի, էդի լավ օգուտ ա, աղջիկաս հետ հետը մեկ Ամերիկա ապրեք, էլի։ Իսկ եթե այստեղ մի աշխատանք գտնես, այստեղ ապրեք։ Հայկերեք ինչ ես լեզվիդ տալի, ես մեր փեսվետ արդեն պայմանավորվել եմ, ես մարդն դե գործ ունի, փող ունի, ամիսը $500 պատի մեզի ուղարկի, որ ապրենք։ Հես աջա, ամեծ աղջիկը սորա։ Ձեր մեծ աղջիկը մահացել է։ Կարեն, բայց դու քիչ ես լացում որ։ Որտեվ ես արդեն շատ եմ լացել Սամսոնձը։ Ես լացուկոս արդեն հերիկա, թարգմ եք լացը։ Համիկ, մենք ըստ մեր պապական ավանդույթների, մեր միշնեք աղջկան, պատի ամուսնացնենք մեր Հեսայի հետ։ Հեսա ջան, են $500 ուժի մեջ հա։ Հա, բա ոնց։ Հեսա ջան, բայց միշնեկս Արմինե սուրա։ Վատ բան ա եղել։ Ձեր միշտեք աղջիկը մահացել է։ Եկեք, չմոռանանք մեր պապերի ավանդույթները, մենք մեր ուջուր աղջկան պետք է ամուսնացնենք մեր հին ու փորձառու Հեսայի հետ։ Հեսա ջան, ի՞նչ ա եղել։ Մի բան ասեմ կարող է խնդակ, բայց այն ձեր երրորդ աղջիկն էլ է մահացել։